Kim Grigoryan. I remember years ago, someone told me I should take caution when it comes to love, I did. And you were strong and I was not, my illusion, my mistake. I was careless, I forgot, I did. And now, when all is done, there is nothing to say. You have gone so effortlessly. You have won, you can go ahead, tell them all I know now. Shout it from the rooftops, write it on the skyline. All we had is gone now. Tell them I was happy and my heart is broken. All my scars are open. Tell them what I hope would be impossible. Trust in broken hearts, I know. Thinking all you need is death, building faith on loving words. Empty promises will wear, I know. And now, when all is done, there is nothing to say. And if you're done with embarrassing me, on your own you can go ahead and tell them all I know. Բարեկամներ, շնորհակալություն մեր այն հրաշալի երկուսին, ովքեր օգնեցին իրենց ձայներով, եթե հիշում եք Անդրեի Judge House-ի փուլից երեխաները դուրս եկան, բայց իրենց ներկայությամբ գեղեցկացրեցին Կիմի ելույթը հրաշալի, շատ գեղեցիկ եք և շատ կեցեք. Կիմ, 10 համարի ներքո, Գարիկ Պապոյանի խմբից 50 տարեկանում անգամ իր ձայնային տեմբրը չկորցնող ըստ Գարիկի Կիմներ, Կիմ ջան, հիմա հանգիստ լսելու ես, թե ինչպես հրճված կամ չհրճ խոսելու են քո մասին, օրինակ Նաիրա Գյուրջինյանը։ Ես ուզում եմ ասեմ, որ ես համաձայն եմ Գարիկի հետ, որ 50 տարի հետո էլ քո տեմբրը միևնույնը կտարբերվի շատ-շատերից, որովհետև հենց առաջի փուլերից որ հազարավոր տղաներ են անցնում և երկում, ես հիշեցի, չգիտես թե ինչու, միայն քեզ, ու ես տանն էլ ասում, Կիմ, Կիմ, մի հատ տղա կա, Կիմ, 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 արդեն տանը գիտեն, դեռ համերգը չնայած գիտեն Կիմի մասին, շատ ճիշտ ընտրված երգեր,
շատ հետաքրքիր մտածված լեյդերային։ Քեզ չգիտեմ, ինչ որ մի բան խանգարում էր, դու այսօր չափից անչափ հուզված էի, ես դա զգում էի։ Վալեցի քո կատարումը, իսկապես շատ լավն ես, էներգետիկան, որ ասես գալիս է, ռուսերեն ասես պրյոտ իս տիբա, պրյոտ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Նաիրա Գյուրջինյան։ Անդրե, կարթյոք ձեզ մոտ նույն տպավորությունը, որն ապրել է Գյուրջինյանը։ Ես շատ եմ հավանում Կիմին, նրա ձայնային տվյալները, նրա մարդտեսակը, հետևելով մեր օրագրերին, շատերի հետ դե չես հասցնում շփվել, օրագրերի շնորհիվ, նրանց պահվածքով սկսում ես գնահատել, և ես շատ եմ գնահատում քո մարդտեսակը։ Ամեն ինչ արդեն ասեց Նաիրան, ես կուզենայի, որ նախագծի շրջանակներում գերհոգնածությունի չհասնես, խնդրում եմ քեզ, որովհետև շատ բոլորին է վերաբերում, բայց մասնակիցների համար էլ ավելի դժվար է, հոգեպես, նյարդեր, ամեն ինչ այսպես չեն կարողանում հանգստանան, խաղաղությունը կորցրած և այլն, ես խնդրում եմ խաղաղությունը և հանգիստդ հանգստի ժամերին անպայման հանգստացի, որովհետև գերհոգնածությունը նոր նկատվեց։ Ես չեմ ուզում տեսնել քեզ, ես նկատեցի։ Այն, ես գիտեմ այս մարդը ինչ կարող է տալ բեմում, ինչ էներգիա և ինչ կարողություն ունի ինքը։ Եվ այն նացածը, ինչը ես չստացա, այսինքն ոչ թե չստացա, ես այդ ամեն ինչ գցում եմ գեր հոգնածության վրա և խնդրում եմ, որպեսի հանգստյան ժամերին հանգստանաս։ Այլ ոչ թե Facebook-ներով մարդ։ Շնորհակալ եմ։ Աչքեր կարմրած են, ճիշտ է ասում։ Գիսանե։ Ընտրված էր բարթագույն երգը ըստ ինձ շնչառության առումով, որովհետև ֆրազները շատ են, շնչելու տեղերը քիչ են, իսկապես ֆիզիկական առումով երգը բարդ էր կատարելը։ Դրա մասին վկայում էր քո վերջին հոգոցը, վերջացրեցիր երգը, այդ հոգոցը իսկապես անգամ քրտնեցիր, բարդ երգ էր։ Բայց կամի բայց Կիմ, կան արտիստներ բեմում, որոնք ինչ էլ անեն, միևնույն է չես հավատում։ Դու կարող ես ոչինչ չանել, պարզապես երգել, ես քեզ հավատում եմ։ Շնորհակալ եմ, անչափ։ Քեզ հավատում եմ մրցակցային դաշտից մարտից, դա արդեն մեծ պարգև է, Գարիկ։ Քանի որ սա իմ վերջին մասնակիցն էր, ես ուզում բոլորիս անունից եզրափակել այսօրվա մեր ելույթը և բոլոր հերսատողների համար ասել, բոլոր նրանց համար ասելով, ովքեր պետք է մեզ քվեարկեն, մենք տղաներ ենք, մենք չունենք գեղեցիկ ոտքեր, որպեսզի ցույց տանք, մենք մռութ չենք, մենք մի քիչ դախու ենք, մեզ պարանից չեն կախում, բայց մենք կարողանում ենք երգել, ամենակարևորը, Կիմ, շնորհակալություն քո երգությանը։ Անչափ։ Շնորհակալություն Կիմ, չնայած ոտքերից հետ ամեն ինչ նորմալ է, մռութից հետ էլ, բայց դու ձայնով վերցրու։ Այո։ Մռութով հետո։ Այս երկրում միշտ է տղաներին ավելի շատ ենք քվեարկել, ես կարող եմ դրա վառապացույցը որպես հիմա ինձ Նաիր եւ քեզ։ Բայց դու մռութ ես, մենք չէ։ Մռութներս։ Հավաքեք ձեր մռությալ ուժերը և 10 համարին ուղարկեք ձեր հաղորդագրությունները 10:55 կարճ համարին բջային բոլոր օպերատորներից, ինչպես նաև արտասահմանից և այստեղ կարող եք 3w.shantv.com ինտերնետ կայքեջի միջոցով քվեարկել անվճար, ուշադրություն, քվեարկությունը տևում է 1 օր և արդյունքները կամփոփվենք իրակի օրը, անմիջապես գալա համերգի սկզբում։ Ոնց եմ սիրում ես տեքստը, երբ որ հատկապես անգիր եմ ասում։ Կիմ, 10-րդ համարի ներկա։